83-ամյա Լենատատիկը խրամորթի իր տան բակում նստել ու աշխարհի հետ կռիվ տալով օրվա ճաշն է պատրաստում։ Արդեն 1 ամիս արցախցիների սեղանի ծամպակած լոբին նաև այս օջախի օրվա ճաշացանկի անբաժան մասն է։ Բանջարանոցում ամեն ինչ կա, գյուղում նաև ապրելու հույս։ Միայն խաղաղությունն է պակասում, ասում է։ Բուստանում ամեն ինչ ունի։ Պամիդորը, խիարը, գիտեմ, կարտոշկա է, հլա դի կարտոշկան քանդյալ չեմ, բայց լավ է։ Նորնու կա, ուրեմն լոբին կա, կարտոշկան կա, հացի կա, մնաք խաղաղություն։ Մնաք խաղաղություն, տայինք հոզին։ Այս պահին հիմնական մտահոգությունները երեխաների հետ են կապված, աշխատում են գոնե նրանց զերծ պահել շրջափակման դժվարություններից։ Ռոխը բոստանն ու ռոխ ամեն ինչ աննման իրենց օգտին հետո որ իրենց խոխան ապրելի աշկը պիստին չտեսնա, սոված չմնա։ Ավելի ծանր օրեր է տեսել Լենատատիկը և դեռ շարունակում է տեսնել։ Թոռների ու նրանց հասակակիցների համար է անհանգիստ, 4 պատերազմ է տեսել, հայրենական, արցախյան, ապրիլյան, վերջինն էլ 2020-ին, բայց այդ ամենին զուգահեռ ասում է իբր ապրել է, իսկ նոր սերունդը… Առաջի կրվա փախանքեցա Խունդրուստան, Խունդրուստանը գիտեմ, բոլորը շեներ կրող մին զուգահեռ եկան, մենք գիտել դեպոչ մի տեղա չեցալ չունք, հալահությունիք որ սակկանունք, էլ ամունք ջահնամը մտեր խոխըք, Եթե խոխրուտ, ոչ տեղ գնիլի կա, ոչ չմ։ Ապրած տարիններն ու այդ ընթացքում ճշնամուճ փոխվող ձեռագիրն են ձևավորել Լենատատիկի այն համոզմունքը, որ ճշնամու հետ կողքի հնարավոր չէ ապրել։ Գիտի, խաղաղ գոյություն խոստացող թուրքը հայերից և ոչ մեկին չի խնայելու։ Քարտեզի վրա հազիվ երևող Արցախից աշխարհի մեծերին այս ուղերձն է հղում 4 պատերազմ տեսած Արցախուհին։ Չնայած վստահ չէ, աշխարհը, Արցախի ձայնը ուզում է լսել։ Արմինե Պետրոսյան, Զովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Օռլարատվական։